Հայաստան, նա իշխրող տարարատին ու գնա քվեարկության քաղաքամայր Երևանի սրտում նախընտրական Քարոզ Արշավի եզրափակիչ հանդիպմանը համաժողովրդական այս կոչն է հնչեցնում Բարգավաճ Հայաստան կուսակցությունը։ Հունիսի 7-ին գնա քվեարկության, որ Հայաստանը մնա, մինչև ազատության հրապարակում կմեկնարկի ամփոփիչ մեծ հանրահավաքը, Գագիկ Ծառուկյանի գլխավորությամբ միասնության հզոր քայլեր թե։ Տասնյակ հազարավոր քաղաքացիներ մեկ բռունցք են դարձել, որպեսզի Հայաստանը կրկին դառնա ապրելու, արարելու և երազելու երկիր։ Հաղթանակի շունչը թևածում է ամբողջ Երևանում, հազարավոր քաղաքացիներ մայրաքաղաքի տարբեր հատվածներից մեծ հավատով ու լավ փոփոխությունների սպասումով են գնում միանալու Գագիկ Ծառուկյանի գլխավորած երթին։ Այստեղ մարդիկ են, որոնք գիտակցում են սեփական քվեի ուժը։ Հունիսի 7-ին! Իսկ այս ընթացքում ԲՀԿ առաջնորդը համակիրների ուղեկցությամբ քայլեր թով հասնում է Մատենադարան, որտեղ նրան հազարավոր քաղաքացիներ են սպասում։ Մթնոլորտն աննկարագրելի ջերմ է, ոգևորությունը վարակիչ։ Մարդիկ միմյանց հերթ չեն տալիս ԲՀԿ առաջնորդի ձեռքը սեղմելու և սրտանց հաղթանակ մաղթելու համար։ Պատմություն կա գրված, այսօղի վրա հավատ կա կանգնած, այստեղ նորից ճանապարհ է բացվում, ապագան մենք հավատով կառուցում, առաջարկ Հայաստանին, նոր սարքը քո սրտին, և խոսքը գործ է դառնում, հավատը ուժ է ցնկում, եկեղեցու զանգը մեր ձայն է, խաչի լույսը մեր ճանապարհը։ Հունիսի 7-ին ընտրենք համար 7-ին վանկարկումներով է շարունակվում քայլերթը, որի վերջը չի երևում։ Փողոցները ողողված են մարդկանց անվերջանալի հոսքով։ Երևանի գլխավոր փողոցներում համերաշխության, միասնության ու հաղթանակի կոչեր են հնչում։ Ամեն մի սիրտ հիմա լույսով է լցված, վաղա օրը նոր հույսերով է գրված, իմ ու քո ձեռքը նույն երազով է կապված, առաջարկ Հայաստանը ապագայի դուրն է բացված, առաջարկ Հայաստանին, նոր սարքը քո սրտին, և խոսքը գործ է դառնում, հավատը ուժ է ցնկում, եկեղեցու զանգը մեր ձայն է, խաչի լույսը մեր ճանապարհը։
Գագիկ Ծառուկյանը բազմահազարանոց երթով հասնում է Ազատության հրապարակ, որտեղ տոնական մթնոլորտ է Հայաթ Project-ի կենթանի ռիթմերի ներքո։ Այսօր դու ընկերներիդ հետ կանգեցանաս ու ցանկալի համբույր գուցե ստանաս ապակա ճանապարհի կանչնարաշին Սակն է այս վերջին այսօր դու կլացես ու սիրտը կբացես Սոտեսը ամպերի հետ չկասկածած Տարիները որ անցնում են դպրոցում Ամենաթանկն է այսօր դու ընկերներիդ հետ կանգեցանաս ու ցանկալի համբույր գուցե ստանաս ապակա ճանապարհի կանչնարաշին Սակն է այս վերջին la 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 Շնորհավոր սիրելի շրջանավարտներ Համերգային մեծ ծրագիրը դեռ կշարունակվի, իսկ մինչև այդ Բարգավաճ Հայաստան կուսակցության նախընտրական ամփոփիչ հանրահավաքն է, տասնյակ հազարավոր քաղաքացիների մասնակցությամբ։ Քաղաքական ուժի գլխավոր ուղերձները, որոնք մեկ ամիս անընդմեջ հնչել են ամբողջ Հայաստանով մեկ, այսօր բարձրաձայնվում են Ազատության հրապարակից։ Մենք դուք բոլորս հոգնել ենք անորոշությունից Հոգնել ենք այն նվաստացումից, որը մեր վզին փաթաթում են, որպես խաղաղություն դա սուտ է Մենք հոգնել ենք ժողովրդին իրար դեմ հանելուց Մենք հոգնել ենք թշնամանալուց Հայը հային թշնամի չէ Ատելությունն ու թշնամանքը պիտի տեղ չունենան մեր կյանքում Ներքին համերաշխություն հանդուրժողականություն, սեր ու փոխադարձ հարգանք։ Այս գաղափարներն են ընկած եղել Գագիկ Ծառուկյանի քարոզչության ամբողջ ժամանակահատվածի հիմքում։ Ամսի 7-ին նայեք Արարատին եւ ամսի 7-ին Ամսի 7-ին Հունիսի 7-ի ընտրությունը սովորական չէ եւ իր նշանակությամբ հավասարազոր է անկախության հանրաքվեին, ասում է դեմոկրատական այլընտրանք կուսակցության նախագահը։ Այն ժամանակ ընտրում էինք անկախություն, իսկ այսօր մեր պետականության ապագան։ Սա ընտրություն է Հայաստան մնալու եւ թուրքական վիլայետ դառնալու միջև։ Սա ընտրություն է Հայաստանի Հանրապետության եւ Արևմտյան Ադրբեջանի վտանգավոր նախագծի միջև։ Սա ընտրություն է երաշխավորված խաղաղության եւ միակողմանի ստորացուցիչ զիջումների միջև։ Սա ընտրություն է հանրային համերաշխության եւ պառակտման, բարեկեցիկ կյանքի եւ խեղճության, արժանապատիվ պետության եւ նվաստացված երկրի միջև։ Սուրենյանցի խոսքով Նիկոլ Փաշինյանը երկիրը տանում է վտանգավոր մեկուսացման ճանապարհով։ Հայաստանը կարող է հայտնվել թուրք-ադրբեջանական կործանարար ակցիայի մեջ պետականության կորստի վտանգի հեռանկարով։ Ուզում եմ դիմել անձամբ Նիկոլ Փաշինյանին։ Հունիսի 7-ը շանս է առաջին հերթին քեզ համար Նիկոլ։ Շանս կազմակերպելու նորմալ ընտրություններ։ Շանս ընդունելու ժողովրդի կամքը։ Շանս հեռանալու առանց ցնցումների։ Դու բոլորից լավ գիտես իրականությունը։ Դու գիտես, որ հասարակության վստահությունը կորցրել ես։ Դու գիտես, որ մարդկանց մեծամասնությունը այլևս չի հավատում քո սուտ խոստումներին։ Իշխանությունն անում է հնարավոր ու անհնարին ամեն բան վերարտադրվելու համար, ասում է Իվետա Տոնոյանը, ԲՀԿ անդամներից շատերի դեմ հարուցվել են քրեական գործեր, շատերը ձերբակալված են կամ կալանավորված շինծ ու մեղադրանքներով։ Անազատության մեջ է նաև Անդրանիկ Թևանյանը։ Ես ուզում եմ, որ այս պահին Ազատության հրապարակից հնչող մեր ծափողջունները
հասնեն ընդամենը մի քանի 100 մետր այն կողմ գտնվող Անդրանիկին, որպեսզի նա զգա մեր զորակցությունն ու հավատը, որ շուտով նա այստեղ է լինելու։ Ազատություն! Ազատություն! Ազատության հրապարակում են նաև Թևանյանի ընտանիքի անդամները։ Նրա կինը Էլմիրա Թևանյանը ընթերցում է Մայր Հայաստան կուսակցության ղեկավարի ուղերձը։ Մենք բոլորս ենք կալանքի տակ, բայց առաջին հերթին պետք է մտահոգվենք թիվ 1 կալանավորի Հայաստանի ճակատագրով։ Մեր երկիրը զնդանն է նետված եւ բանալին հանձնված է Ադրբեջանին, որի տեղական դրածոն բռնապետի դեր է կատարում։ Երբ կալանավորված է Հայաստանը, որևէ մեկս չենք կարող ազատ լինել։ Բոլորիս ու յուրաքանչյուրիս պարտքն է ազատագրական պայքար մղել, ձևավորելով հայկական իշխանություն։ Ոչ միայն Երևանում ունենք անազատության մեջ գտնվող արժանապատիվ հայորդիներ, այլև Բաքվի բանտերում։ Ազատության հրապարակում անուն առ անուն հիշատակվում են պատանդարված մեր բոլոր հայրենակիցները։ Օրեր առաջ Գագիկ Ծառուկյանը Երևանով քայլելիս խոսեց Ռուբեն Վարդանյանի մասին, ասելով, որ հույս ունեմ, որ իմ ընկեր Ռուբենը շուտով կլինի ազատության մեջ ու կկարողանա կյանքի կոչել Երևանի ու Հայաստանի զարգացման ծրագրերը։ Ես ուզում եմ, որ այսօր այստեղ հավաքված մեր տասնյակ հազարավոր հայերի կողմից անուն առ անուն հնչի մեր բոլոր պատանդարված գերիների ազատության պահանջը։ Ուզում եմ վստահ լինել, որ Բաքվի ու Երևանի բանտերում պահվող մեր հայրենակիցները հունիսի 7-ից հետո լինելու են ազատության մեջ։ Ազատություն մեր ընկեր Ռուբենին, մեր ընկեր Դավիթին, մեր ընկեր Լևոնին, մեր ընկեր Արկադի Ղուկասյանին, մեր ընկեր Բակո Սահակյանին, մեր ընկեր Արայիկ Հարությունյանին, մեր ընկեր Դավիթ Իշխանյանին, Ռաշիդ Բեգլարյանին, Մադատ Բաբայանին, Ալյոշա Խոսրովյանին, Լյուդվիգ Մկրչյանին, Դավիթ Ալավերդյանին, Լևոն Բալայանին, Վասիլի Բեգլարյանին, Էրիկ Ղազարյանին, Գարիկ Մարտիրոսյանին, Մելիքսեթ Փաշայանին, Գուրգեն Ստեփանյանին, ցավոք, նաև Երևանի բանտերում ունենք մենք ընկերներ, եւ ուրեմն ազատություն մեր ընկեր Բագրատ Սրբազանին, ազատություն 17 արդարներին, ազատություն Միքայել Աճապահյանին, ազատություն մեր ընկեր Սամվել Կարապետյանին, ազատություն Արթուր Օսիպյանին, Արթուր Ավանեսյանին, մեր ընկեր Արմենին եւ իհարկե ազատություն մեր ընկեր Անդրանիկ Թևանյանին։ Իսկ որ լինի այդ ազատությունը, պետք է անել ընդամենը մեկ բան, ժողովուրդ ջան, սա ձեր ձեռքումա հունիսի 7-ին։ Ազատության հրապարակից ուղերձ է հնչում նաև երևանցիների համար։ Հունիսի 7-ին ընտրենք համար 7-ին, որ Երևանը չդառնա Էրիվան։ Մեր ինքնության ու պետականության հանդեպ անտարբերությունը կանաչ լույս է վառելու իշխանության համար։ Քայլ առ քայլ կյանքի կոչելու Ալիևի բոլոր պահանջները, այդ թվում սահմանադրության փոփոխությունը։ Ինչպես թաքուն պահեց 2019 թվականի ԵՀԿ Միսկի խմբի առաջարկը ու երկրի գլխին արհավիրք բերեց, նույնությամբ այսօր մշակել են սահմանադրական փոփոխությունների նախագիծ Ալիևի պատվերով ու ձեզանից թաքուն է պահում։ Եթե այդ սահմանադրությունը Ալիևի ու Էրդողանի պահանջով չի, եթե դու վախենալու բան չունես, եթե դու թաքցնելու բան չունես, 2 օրից ընտրություն է տեղի ունենալու։ Ինչի ես թաքուն պահում ժողովրդից։ Մանուկ Սուքյասյանը կարևոր է համարում ընտրությանը քաղաքացիների ակտիվ մասնակցությունը։ Միայն այդ կերպ է հնարավոր կանխել պետության համար կործանարար որոշումների կայացումը։ Այստեղ շատ է խոսվում, որ մեծ թվով մասնակցության դեպքում
այս իշխանությունների ճանապարհը գծված է հեռանալու համար։ Տարբեր թվեր են նշում, բայց քանի որ սրանք թուրքի պահանջով ուրանում են նաև ցեղասպանությունը, ցեղասպանության 1.5 միլիոն նահատակներին։ Ուրեմն բոլորս հունիսի 7-ին նույն թվով 1.5 միլիոն հայ պետք է գնա անդրատեղամաս, 2.5 միլիոն քվյաթերթիկ, համարեք այդ 1.5-ը, ամեն մեկը մի հատ մոմ եք վառում ցեղասպանության նահատակների համար։ Ուրեմն հունիսի 7-ին համար 7-ին Բարգավաճ Հայաստան կուսակցության ներկայացուցիչները դիմում են Հայաստանի տարբեր մարզերում բնակվող մեր հայրենակիցներին։ Գեղարքունիք ջան, գնա քվեարկության, որ Սևանը չդառնա գյոքչա։ Ու չի դառնա։ Շիրակ ջան, գնա քվեարկության, որ հայերի պատիվը բարձր պահես։ Սյունիք ջան, գնա քվեարկության, որ մեր երկրի դարպասները չբացվեն թշնամու առաջ։ Արագածոտն, Արարատ, Արմավիր, Կոտայք, Լոռի, Տավուշ, Վայոց ձոր ջան, գնացեք ընտրության, որ Հայաստանը մնա։ Նախընտրական ամփոփիչ հանդիպման գլխավոր ու եզրափակիչ խոսքը Գագիկ Ծառուկյանինն է։ ԲՀԿ առաջնորդը կարճ, բայց փաստարկված է խոսում։ Գագիկ Ծառուկյանը նախ անդրադառնում է անվտանգային խնդիրներին, որոնք յուրաքանչյուր օր ավելի մտահոգիչ են դառնում։ Հարգելի սիրելի հայրենակիցներ, առաջին հերթին իսրտե ողջունում եմ ձեր բոլորին։ Շնորհակալ եմ ջերմ ընդունելության համար, այսօր թեկուզ անձրևել եկավ, դուք մնացիք տեղերում։ Ես խոսելու եմ շատ կարճ, անկեղծ, իրական, բնական, որ ցավելնորություն չեմ ասելու, ժողովուրդ ջան։ Այս մեկ ամսվա ընթացքում, որ քարոզաշավը սկսեց, իրոք մեր պետության երկրի առաջ բարդություններ առաջացան, եւ մեր երկրի դիրքերը թուլացան։ Այսօր նայելով իշխանությանը փոխանակ ծրագիր ներկայացնի, մարդկանց մատից փուշ անի, միայն զնաչոք վերցրած, միայն սա է քարտեզը, ուրիշ ոչ մի բան չկա, խաղաղություն ենք բերել։ Ես նորից եմ ուզում ասել, ժողովուրդ, խաղաղությունը խոսքով չի, դա պայմանավորվածություն է, խաղաղության թուղթ չկա, Ալիևը պահանջներ է դրել, որ հերթականությամբ այդ պահանջները պետք է կատարվեն, չպատարվելու դեպքում պատերազմա լինելու, պետք է հանձնեն, պետք է տան, Արևմտյան Ադրբեջան պետք է հիմնեն, մենք չունենք խաղաղություն, այսօր միայն թելադրանք է, նրանք իրենց պայմանավորվածներից ամաչելով ասում են չկա 300,000 ադրբեջանցի, որ պետք է գա։ 2025 թվական դեկտեմբերի 5 Ալիևի ելույթը նայեք։ Նրանք ուզում են Արևմտյան Ադրբեջան կառուցեն։ Դա մենք պետք է թույլ չտանք։ 8 տարի փոփոխությունների սպասող մարդիկ հիասթափված են, հոգնել են դատարկ խոստումներից, անորոշությունից, ամոթալի զիջումներից եւ ատելության խոսքից։ Հիմա էլ ճնշումներով են փորձում լռեցնել։ Չի ստացվելու, ընդգծում է Գագիկ Ծառուկյանը։ Այսօր 36 թվի օրենքներ են գործում, բան չխոսես, չարտահայտվես, ժողովուրդը խեղճացած, պատերի տակ կանգնած, պարտքի, վարկի տակ, ռիսկ չեն անում խոսան, կամ գործից կանեն, կամ տնային կալանք կտան։ Սա մեր ճակատագիր է։ Այսօր նորից եմ ասում, թող ծրագիր ներկայացնեն։ Ինչ են անելու։ Ասում են Եվրոպա արդեն ապրանքը բաց են թողը։ Եղբայր ջան, ամոթ է։ Սուտ ասեք համ այդ գումարները կտանք։ Դուք այսօր 8 միլիարդ պարտք ավելացրել եք։ Իսկ այդ պարտքերի տոկոսը չեք կարող փակեք։ Ում հաշվին եք փակելու։ Ինչ եք անելու։ Ժողովրդին միայն տուշ տուգան գրելով, ավելացնելով դա է։ Պետությունը պետք է պայմաններ ստեղծի, որ մարդիկ կան փող դնեն, ներդրում դնեն։ Ոչ թե տարածեն ատելություն, թշնամանք եւ մարդկանցից խլեմ, փակեմ, բանտարկեմ։ Եղբայր, այդպիսի բան հնաֆրիկյան երկրում էլ չկա։ ԲՀԿ առաջնորդը վերահաստատում է, ոչ մի ճնշում, ոչ մի սպառնալիք, ոչ մի շանտաժ իրեն քաղաքական պայքարից հետ չի կարող պահել։ Մարդկանց հավատն ու վստահությունը, որ հանդիպում է յուրաքանչյուր քայլափոխի, սկսած գործը շարունակելու նոր ուժ են տալիս։ Ժողովուրդ ջան, փորձել են ցավացնել, վախացնել, գործեր հարուցել, սենց կլինի, ամենակարևորը, որ մարդը տղամարդ լինի, ժողովրդի մեջ
Այն վստահությունը, այն հավատքը, այն հյուրասիրությունը, որ կա, Ծառուկյան ջան, քեզ հավատում ենք, սպասում ենք, Ծառուկյան ջան, հոգեզ վտանգ չի սպառնում, կարող է զատնի դնես։ Ես ասել եմ, կորցնեմ էլ, բան տարկենել ձեր ցավը տանեմ, բան չկա, ժամանակավոր բան է լինելու։ Ծառուկյանը դա անելու է հանուն իր երկրի, հանուն իր ժողովրդի, պատրաստ եմ ձեր ցավը տանեմ, այդ քալերին գնալու, ասածներս իրականություն դարձնելու, անպայման դա անելու է։ Բաժանարար գծերի փոխարեն համերաշխություն, հանդուրժողականություն, միասնություն։ Այս գաղափարներն է առաջնահերթ համարում ԲՀԿ առաջնորդը։ Իր թիմով, ծրագրով ու կապերով պատրաստ է երկիրը բարձունքի հասցնել, ինչպես հայրենական սպորտը։ 8 տարի ոչ մի մեդալ չի եղել անկախությունից հետո։ Իմ անձնական գումարները դնելով, կառուցելով, կազմակերպելով, նվերներ տալով, պարգևատրելով, մեքենաներ նվիրելով, հիմա այսօր տարեկան մենք ունենում ենք 1000 մեդալ, որից 150-ից 200 ոսկի է, բայց ելի ինչ չի բավարարում։ Բոլոր բնակավայրերում պետք է լինեն դպրոցներ, որ մեր երեխաները փողոցից կտրվեն։ Ազգային վերածննդի, ներքին համերաշխության ու հաշտության խորհրդանիշ է Փրկչի արձանի կառուցումը, մեգանախագիծ, որի մասին այսօր աշխարհն է խոսում։ Ժորժ ջան, այսօր մենք ասելու բան չունենք։ Այն ազգը չենք, որ հաղթող էինք, հպարտ քայլող էինք։ Ես Աստծու կամոք որոշեցի կառուցեմ Քրիստոսի արձանը իմ ժողովրդի հետ միասին։ Ազգի վերածննդի ներքին հաշտության խորհրդանիշ, որ աշխարհով մեկ ասվի, աշխարհի առաջին քրիստոնյանն է ու Աստծու կամոք ժողովուրդ, այսօր աշխարհը թնդում է, օվկիանոսից օվկիանոս խոսում են ու ժուրնալներն էլ գրում են, երևի տեսել եք, փոքրիկ պետություն մեծ ամբիցիաներով ժողովուրդ։ Այո, մենք մեծ ամբիցիաներով ենք, մենք կարող ենք դանել, իրականացնել, կյանքի կոչել։ Սպասեք լավ փոփոխությունների մեր հայրենակիցներին, ասում է Գագիկ Ծառուկյանը։ Քրիստոսի մոնումենտալ արձան համալիրի բացումից հետո երկրում նոր իրավիճակ է ստեղծվելու։ Հայաստանը դառնալու է զբոսաշրջային խոշոր կենտրոն։ Սպասեք լավ փոփոխությունների։ Արձանի բացման ժամանակ պատկերացրեք 20 միլիոն մարդ որ գա, տուրիստ, ամեն մեկը $5000 որ ծախսի, 100 միլիարդ փող անելու։ Ժողովուրդ, այդ միլիարդը մնալու է իմ երկրում։ Ժողովուրդը փող աշխատելու, տաքսիս աշխատելու է, գյուղացին աշխատելու է, քաղաքացին աշխատելու է, ռեստորանն աշխատելու է, փոքր ու միջին բիզնես աշխատելու է։ Եկածների 80%-ը Երևանում է մնալու։ Պատրաստվեք, որ վարձով տակ, պատրաստվեք գումար լինի, ներդրում կլինի եւ այդպես ունեմ երկու ավելի խոշոր ծրագրեր։ Երաշխավորված խաղաղություն, թե շարունակական զիջումներ, համերաշխություն, թե պառակտում, բարեկեցություն, թե աղքատություն։ Ժողովուրդը ինքը պետք է որոշի, ինչպիսի Հայաստանում է ուզում ապրել։ Իրենց ոտի տակից հողը գնացել է։ Զգում են հարցումներով ամեն ինչով, ասում են 65% ԿՊՆ, 65% արել է 1000 հոգու մեջ, 1000 հոգուց 850-ը չի պատասխանել։ Դե պատկերացեք իրենց ձայնը ինչքան է։ Ոչ մի դեպքում չեն կարողանալու պահեն։ Ընտրողը դուք եք, մեր կարգախոսը երաշխարած խաղաղություն, Բարգավաճ Հայաստան, բարեկեցիկ կյանք։ Ինձնից հասնում ասեմ, ներկայացնեմ, ձեր երեխաների ապագա որոշողը դուք եք։ Կտակ, կպահանջեք, չեք տա, էլի ձեր ցավը տանեմ։ Իմացեք, ես ձեր Ծառուկյանն եմ։ Մի օրվա հարց է, ժողովուրդ, կարգավորելու, զարգացնելու, ծաղկացնելու, որ բոլորդ ասեք, հալալա Ծառուկյանին, Աստված օրհնի իրեն, դրանում չկասկածեք, ձեր ցավը տանեմ։ Լավ օր եմ ձեզ ցանկանում, Աստված պապա։ Ծառուկյան, Ծառուկյան, Ծառուկյան։ Հաղթական մթնոլորտում են մարդիկ հրաժեշտ տալիս Գագիկ Ծառուկյանին։ Վստահ, որ հունիսի 8-ը դառնալու է մեր նոր հաղթանակների ու Հայաստանի նոր վերածննդի սկիզբը։ Հիմա լուսով է լծված, խաղաղ օրը նոր հուսերով է գրված
Նախընտրական ամփոփիչ հանրահավաքից հետո բեմահարթակը երիտասարդներինն է, շրջանավարտներինը, մինչև այդ ուղերձ կա նաև նրանց համար։ Երբ որ առաջարկ Հայաստանին կազմվում էր, պարոն Ծառուկյանը ասեց հետևյալը. ժողովուրդ ջան, երիտասարդության ուսանողների վրա առանձնահատուկ ուշադրություն, ուսանողությունը, շրջանավարտները, ամբողջ երկրի ապագան են, եթե մենք այսօր ապագան չփայփայենք, մենք ապագա չենք ունենա։ Ուսանողներ ջան, գնացեք քվեարկության, որ ձեր դիպլոմը հանգարց թուրքերեն չլինի։ Իսկ բեմում կրկին ճանաչված երաժիշտներն են, տոնական տրամադրությունը Երևանի սրտից սփռվում է ամբողջ մայրաքաղաքով։ Մեծ ու փոքր այստեղ են վայելելու սիրված երգերը, որոնք սրտեր են ջերմացնում։ Երկերում մի պես պայթում հայատում Չես մնավս մի սայթում հայատում Մեր հումորը չի խայթում հայատում Յումորվա բացահայտում Յումորվա բացահայտում Յումորվա բացահայտում Յումորվա բացահայտում Յումորվա բացահայտում հայատում Բոլորի ցանկությունը մեկն է տեսնել Հայաստանը խաղաղ ու անվտանգ, ուժեղ տնտեսությամբ, ամուր պետականությամբ, արժանապատիվ կյանքով ապրող մարդկանցով։ Սև ու սիրուն ես, ծաղկած